մի case, որը ոչ ոք չէր վերցնի, քանի որ police report-ը իմ client-ի հակառակ էր, ֆակտերը իմ client-ի հակառակ էին, իմ client-ը չէր հիշում ստույգ ինչ էր տեղի ունեցել եւ հույս շատ չկար։ Բայց օրվա վերջում մենք ստացանք 900,000 առանց դատական պրոցեսի մեր կլիենտի համար։ Ոնց, Սիլվիա։ Չենք հիմնվում զուտ նախնական տվյալների վրա։ Վերանայեցինք բոլոր փաստերը եւ մանրամասն ուսումնասիրեցինք, թե ինչպես էր վթարը տեղի ունեցել։ Մենք կենտրոնանում ենք, թե ինչ է իրականում տեղի ունեցել, ոչ թե մարդը ինչ է ասում շոկային վիճակում անմիջապես վթարից հետո։ Այո, առաջին 24 ժամվա մեջ այն ինչ որ տպավորված է վնասված ստացած մարդու մտքի մեջ, միշտ չի որ ճիշտ է կամ նա է ինչ որ տեղի է ունեցել, քանի որ սա շոկային տպավորություններ են։ Դրա համար տենց դեպքերում շատ կարևոր է մեր կլիենտներին բոլորին խորհուրդ տալ, որ ընդհանրապես երբեք մեղք չընդունել, ապավարությունների հետ չխոսալ եւ ճիշտ ժամանակին զանգահարել ճիշտ փաստաբանին։